Երբ բացվում է առավոտը, այդ ինչ ես անում։ Տատին գալավանա։ Զարմանա։ Տատի փոխարեն ես ջրում։ Հա։ Ո՞ր է տատին։ Գրացել է ռուստատան։ Ռուստատան։ Ռուսաստան։ Ռուստատան։ Ասել է այդ գրքի ջրես։ Որ ջրում ես ինչ արինում։ Պես չորացել եմ ես։ Ես մի ծաղիկի համար ո՞նց ես պատասխան տալու տատին էլ։ Որ պես չորացել ես։ Որ ես ջուրը դնա չու քխմում եմ։ Գիտես շատ շոգ է, պիտի շատ ջրի ունի ծաղիկները։ Մի կախ աղկամանից։ Բա այսօր քո լողավազանը չես լվալու, ջուր լցնես, որ լողաց։ Այն մեծ վասը երդի։ Այս ասա։ Չեն կարա։ Կոք պետա ինձ օգնի։ Արմատները երևի թե չգիտեմ, ամեն դեպքում արի ջրենք տեսնենք կենթանանա այս ծաղիկը։ Սա բարձր է, տուր եր ջրը, հա։ Տես ինչքան ծաղիկ ունենք ջրելու, այն պատիտակի վերևի ծաղիկները, Էդգար բարձրը, ամբողջ այգի։ Որ տատին գամ զավարա։ Կատա հեսականը։ Ես գնամ գարատե պարապեմ, դու էլ ծաղիկների ջրի, հա։ Չէ, ստեղ գարատե պարապեմ։ Հա, ստեղ եմ պարապեմ։ Ջրեցի։ Մյուսը։ Այս խաղողն է, խաղողն էլ ջրի։ Ես էստեղ որ ջրում ես, ինքը էսպես բարձրանում ու վերևը թարմայա դա։ Տեսա։ Այ դա է, ո՞րն է խաղողը, ցույց տուր։ Չէ, այդ չի խաղողը, ցույց տուր, ո՞րն է։ Մի հատ ու շոդիր վերևից նայ։ Սա տեսնում ես, խաղողն է։ Դեմը նայի մինչև գետին ուրա իջնում խաղողը։ Ուրի չափ, ուրի չափ։ Ո՞րն է խաղողը հիմա այսքանի միջից։ Ահա, հասկացար։ Դե ջրի խաղողը։ Բայց գիտես չէ, որ վերևը չեն ջրում, այլ ներքևը, այստեղ են ջրում, գիտես, հա, ծաղիկների վրա էլ չեն ջրում, որովհետև իրանք կչորանան, դու պիտի։ Որ այս էլ գագա կսի ստեղ։ Չէ, չի անցնի ջուրը։ Ոտը մստեղ թարվա։ Ահա։ Ծաղիկի տակը, որովհետև ծաղկամանի տակը ծակ են անում, այ դրա համար էլ կաթում է, որ ինքը շնչի, մեջը օդ լցվի։ Գիտես որ գիտե խմում է ասես։ Խմում է, ու ինքը բացի խմելուց նաև ինչ անում։ Շնչում է։ Ճիշտ է։ Շնչելու համար ինչ է պետք։ Թ, թվածին։ Օդ, չէ՞։ Հիմա դու շնչում ես, չէ՞։ Հելի շնչի տեսնեմ։ Ծաղկնել է, տենց շնչում, գիտես։ Մենք կարամ ոտ ես զրավա։ Նվա։ Սարնա։ Ինչի ես նկարել ոտքերիտ։ Ոտև ես ուզում եմ տատու։ Տատու լավ բան չի։ Այդ դու գիտես, որ մենք դրսում էլ ունենք խաղող։ Ահա, դարպասից դուրս։ Չես ուտում է, ջրում ես։ Նայ։ Այ սրանք։ Սրանք։ Որ բերենք, էստեղ էլ ջրենք, Էդգար։ Պատի։ Ջրի մյուսները այդ հերիքը, հա։ Ոչ չի հատ։